Պարոն Չուկազյան, կես ամիսը Թշնամին Հայաստանի ինքնիշխան տարածքում է, նախորդ օրերին նրանց գործողությունների արդյունքում ունեցան զոհեր, այսօր արդեն 6 պայմանագրային զինծառայողների է կերև արել ադրբեջանական կողմը։ Հիշեցնեմ, որ մեր զինծառայողները շինարարական աշխատանքներ են իրականացնելիս եղել տարածքում։ Սա ինչի արդյունք է համարում։ Գիտեք ինչ, արդեն իսկ պարզ էր, որ նման իրավիճակում ընտրություններ անցկացնել, արտահերտ ընտրություններ անցկացնել Հայաստանում անմտություն է, և Թշնամին պիտի օգտագործեր այդ առիթը, ակնհայտորեն ներքաղաքական լարվածությունը, էլ ավելի սրելու, ապակայունացնելու Հայաստանի վիճակը, և նա չի խորշում օգտվել այդ հնարավորությունից։ Մենք բազմիցս ասել ենք, որ նախ պետք էր այս ճգնաժամային վիճակը կայունացնել, ինքնապաշտպանության հետ կապված հարցերը լուծել, հետո նոր զբաղվել արտահերտ ընտրություններով, սակայն մեզ լսող չեղավ, և բնականաբար մենք տեսնում ենք այս հետագա լարվածության աճը։ Ինչ եք կարծում, ինչ որ հստակ պայմանավորվածություն ունի Նիկոլ Փաշինյանը ադրբեջանական կողմի հետ, հիմա էլ մինչև ընտրությունները Ալիևը փորձում է այս իրավիճակը ստեղծելով պոկել այդ ստորագրությունը, և այլն, եթե նման գործողությունների է գնում, կարելի ասել մեր ռազմավարական դաշնակցի հովան ու ներքո։ Ակնհայտորեն մենք տեսնում ենք ոչ միայն Ալիևին, նաև Ռուսաստանի կողմից սահմանազատման և սահմանանշման աշխատանքների շուրջ այսպես ճնշում ստեղծելու ձգտում։ Իրենք պիտի իհարկե օգտվեն առիթից և այդ ճնշումը մեծացնեն, ակնհայտ է դա, և ես կարծում եմ, որ պատանդի վիճակում ենք փաստում հայտնվել Հայաստանը, նաև Նիկոլ Փաշինյանը այդ իմաստով։ Ինչ է ցանկանում ստանալ մեզանից Ադրբեջանը։ Եթե Հայաստանի ներկայիս իշխանությունը ստորագրի նման փաստաթուղթ, դա կլինի ազգային դավաճանություն, որովհետև մենք գիտենք, որ երբևիցե չկա որևիցե միջազգային ճանաչված փաստաթուղթ, որը ճանաչում է մեր արևելյան այսպես խորհրդային սահմանները։ Այս անելով իրենք փաստորեն ստանում են մի թուղթ, որը պիտի ներկայացնեն միջազգային մարմիններին, որով Հայաստանը փաստորեն հրաժարված կլինի և Արցախից, և առհասարակ իր պատմական այն իրավունքներից, որը մենք ունենք միջազգայինորեն։ Հիմա ունենք մի իրավիճակ, երբ Հայաստանը այս կես ամսվա ընթացքում դիմել է, այսպես ասած, ռազմավարական դաշնակցին, դիմել է նաև ՀԱՊԿ-ը, չունենք որևէ արձագանք, որևէ միջամտություն այս կես ամսվա ընթացքում չենք նկատում, միաժամանակ այս իրավիճակը սահմանին լարումները շարունակվում են, որը Նիկոլ Փաշինյանը բնորոշում է այսպես, որ Թշնամին ցանկանում է փախում հրահրել սահմանին։ Ինչպես եք տեսնում իրավիճակի լուծումը։ Այստեղ ակնհայտորեն մեկ լուծում կա, դա Միացյալ Ազգերի կազմակերպության անվտանգության խորհրդին անհապաղ դիմումն է, և ոչ թե պետք է Ֆրանսիայի նախագահ Մակրոնը զանգեր, ասենք, Նիկոլ Փաշինյանին, այլ Նիկոլ Փաշինյանը պետք է զանգեր ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի մշտական անդամների բոլորին և պահանջեր, որպես, որտեղ Հայաստանը լինելով ՄԱԿ-ի անդամ, սա միջազգային իրավունքի սուբյեկտ լինելու այն իրավունքն է, որով դու կարող ես հարցը ուղիղ բարձրացնել։ Սա պետք էր անել ավելի շուտ, և ամեն կորցրած օր էլ ավելի բարձրացնում է մեր վիճակը։ Երեկ մենք տեսանք, երբ Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, որ եթե իրավիճակը այսպես հանգուցալուծում չստանա, ապա նաև ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդ կդիմեն պատգամավորների հարցին պատասխանելով, այսօր ի պատասխան ստացանք այն, որ 6 պայմանագրային զինծառայող կերևարվեց, այսինքն դիմելու պարագայում ինչ տեղի կունենա, այս ամեն ինչը հաշվի առնվում է։ Դիմելու պարագայում հարցը քննվում է միջազգայինորեն, և բնականորեն միջազգային արձագանք է ստանալու, և այն գնահատականները արդեն իսկ, որոնք մենք առանց դիմելու լսել ենք տարբեր պետությունների կողմից, որոնք հանդես են գալիս, գերտերություններ հանդես են գալի Հայաստանի ինքնիշխանության և տարածքային ամբողջականության այսպես ի պաշտպանություն, նրանցից բնականաբար շատ ավելի մեծ արձագանք կլիներ, և մենք կկարողանայինք այս չհավասարակշռված վիճակը, երբ որ մենք այսպես մեր նավը ամբողջությամբ անվտանգության թեքված է դեպի Ռուսաստան, իսկ Ռուսաստանը ռուս-թուրքական դաշինքի մեջ է հայտնվել, մենք կարողանայինք ինչ-որ ձևով հավասարակշռել։
նկատի ունեմ ինչև մակ անվտանգության խորհուրդը կարձագանքի ռուս-թուրքական դաշինքը կորցի կանցներ եւ ավելի շատ վնասներ կունենայինք այդ դեպքում, քան հիմա ունենք։ Ես չեմ կարծում, մենք ավելի շատ վնաս կարող ենք ունենալ, քան այն պատերազմը, որ ունեցել ենք։ Իսկ Հայաստանը լինելով միջազգային իրավունքի սուբյեկտ, արդեն իսկ ունի որոշակի իրավունքներ, որոնք կարող են պաշտպանված լինել։ Մենք չենք օգտագործում այդ իրավունքները։ Այստեղ դիվանագիտությունը եւ ռազմական ուժը պետք է անհրաժեշտ բավարար պայմաններ լինեն։ Եթե դու լավագույն անգամ ռազմական հնարավորություններ ունենաս, բայց քո դաշնակիցը չակերտավոր, ամբողջ քո տվյալները պիտի հանձնի հակառակորդին, ուրեմն դու ոչ մի ձևով պաշտպանված չես։ Այստեղ մնում է օգտագործել այն միջազգային լարումը, որը գոյություն ունի աշխարհում, ի նպաստ Հայաստանի։ Այստեղ շատ հստակ կամային գործողության եւ որոշման խնդիր կա։ Եվ վերջին հարցը, Սպան Չուկազյան, Հայաստանը փաստացի շարունակում է պատերազմի մեջ գտնվել։ Մեր հարավային եւ արևելյան սահմանները թշնամին կարելի ասել փորձում է գրավել, այնինչ Հայաստանում բոլոր քաղաքական ուժերը, այդ թվում եւ ազգային ժողովրդավարական բևեռը ընտրական պրոցեսով են զբաղված։ Սա որքանով է նպատակահարմար համարում փոխարենը միավորվելու, այլ քայլեր ձեռնարկելու, ռոպե առաջ դադարեցնելու այս ընտրական պրոցեսը։ Ուրեմն ազգային ժողովրդավարական բևեռը ոչ թե զբաղված է ընտրություններով, այլ ստիպված է զբաղվել ընտրություններով, դա մեր ցանկությունից դուրս մի բան է, որը ոչ մենք ստիպված ենք անել, բայց մենք զուգահեռ ուրիշ բաներով ենք զբաղված։ Այդ թվում մենք դիմել ենք բոլոր կուսակցություններին, ընտրություններին մասնակցող, որովհետև իրենք համատեղ ստորագրեն Միացյալ Ազգերի կազմակերպությանը դիմում և քննելու համար այս ոտնձգությունները, որը մեր տարածքային ամբողջականության նկատմամբ ներկայումս արվում են, առանց խտրականության, առանց նկատմանալով նախկին բոլոր տեսակի հակամարտությունները, տարաձայնությունները, մենք այս պահին նաև դրանով ենք զբաղված, որովհետև մենք հասկանում ենք, թե ինչքան կարևոր է մեր երկրի համար այս միջազգային, ուրեմն, օժանդակության անհրաժեշտությունը այս պահին։ Բաժանորդագրվեք ազգային ժողովրդավարական բևեռի YouTube-յան ալիքին։